Պարոն Միրզյան, այսօր 11-րդ տարելիցն է մարտի 1-ին իրադարձությունների, բայց այլ քաղաքական իրավիճակում ենք, բոլոր իրավիճակում, դա այդ հասերը մարտի 1-ից, 2008-ի մարտի 1-ից քաղաց, որոնք են եւ իշխանության համար եւ ընդդիմության համար։ Տեսեք, 11-ն է եւ շատ հստակ միանշանակ է, որ այլևս երբեք Հայաստանի քաղաքական կյանքում հասարակական հարաբերություններ երբեք բռնությունները չեն տեղ ունեն եւ չեն կարող լինել գործիք։ Գիտեք, որ մարտի 1-ը ըստ էության մարտիկ անվստահություն ունենալով նախագահական ընտրությունների արդյունքների այո, առնչությամբ խաղաղ ընդվզում էին իրականացնելով, խաղաղ ընդվզում էին անում, իրականացնելով իրենց հիմնարար իրավունքները, իրացնելով իրենց հիմնարար իրավունքները, ազատությունները եւ ի պատասխան խաղաղ ցուցարարների նկատմամբ տեղի ուղղակի օրեն գրակեցին ցուցարարների վրա, հա, տեղի ունեցան բռնաճնշումներ, հետագա քաղաքական հետապնդումներ եւ սա է հիմնական դասը։ Մենք որպես հանրույթ, որպես հասարակություն պետք է միակամ եւ աներկբայորեն ասենք, որ երբեք դա բռնությունը, ճնշումները որպես մեթոդ չեն կարող կիրառվել քաղաքական կյանքում։ Պարոն Միրզյան, ես հիշում եմ, երբ որ ձեր քայլեր թեին ամենապիկ հա շրջանները, երբ ապրիլի 20, 21, 22 շատ էր խոսվում հենց այս սցենարի կրկնության մասին, բայց մի հատ հատված կար, որ պնդում էր, որ դա չի լինելու, կրակ ժողովրդի վրա չի լինելու։ Ու դուք դա պնդողներից մեկն եք, որտեղից է դստացած։ Ես վստահ եմ, որ այդպիսի ռեսուրս ուղակի չկա, մենք որպես երկիր եւ իշխանություններ այն ժամանակվա եւ ներքին եւ արտաքին ռեսուրս չունեին այդպիսի գործողությունների դիմելու։ Ես հուսամ նաեւ ինչ որ մարդկային գործոններ նաեւ դեր խաղացին դրանում։ Ինչպես կարող ենք բացառել հետագայում հենց այս քաղաքական բռնությունը, այսպես սրված, այսինքն բացառելը ո՞նց է։ Նաև հիշելով, նաև օրինակ յուրաքանչյուր տարի մարտի 1-ին հիշելով 10 զոհերին, հիշելով հարյուրավոր վիրավորներին, հիշելով նրանց, ովքեր ֆիզիկապես անվնաս են, բայց չգիտեմ, կոտրված եւ գլխահակ այդ օրը տուն վերադարձան, եւ տարեց տարի կրկնելով սա։ Պարոն Միրզյան, ձեր իշխանությունը մեղադրում է, որ դուք դատարանին ճնշում եք, որեն ինչ-որ կատարվում է մարտի 1-ի գործի բացահայտում, չէ։ Սրան ձեր պատասխանը ո՞րն է։ Արդյոք դատարանի վրա ճնշում կա, արդյոք սա գործի բացահայտում։ Իհարկե ոչ։ Նայեք, ես գործի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չեմ կարող անել, որովհետև գործը բացառապես իրավապահ մարմիններ եւ դատական համակարգի իշխանությունների ծիրույթում է։ Ես կարող եմ միայն փաստել եւ կարծում եմ, որ բոլորը կհամաձայնեն, որ քաղաքական խոչընդոտներ այլևս գործի բացահայտման համար չկան։ Շնորհակալություն, պարոն Միրզյան։